Ռազմաճակատում ընկերները Երվանդ Կարապետյանին ճուտո էին կոչում, փոքրամարմին էր, բայց վտանգի պահին նրա քաջությանը չէին կասկածում։ Արցախ մեկնել էր ընտանիքից գախտնի, Մունթեի ջոկատի կազմում կռվել Սրխավենդում Կիչանում։ Մայիսի 8-ին շարժվում են Շուշիի ուղությամբ շրջափակման մեջ ընկնում։ Կյանքի գնով ընկերներին փրկում են։ 23 տարի անց էլ ճուտոյի պատմությունը ոգեշնչող է։ 2009-ին Մայրաթոր Սուրբեջմիածնում քահանա ձեռնադրվելիս 12 սարկավագների կոչեցին Շուշիի ազատագրման ժամանակ զոհված մարտիկների անուններով։ Քինդվինի Սուրբ Հարություն եկեղեցու հոգևոր Հովին Երվանդ Կարապետյանի պատվին են անվանակոչել։ Ձեռնադրությունից 5 տարի անց այս հունվարին քահանան գտել էր ազատամարտիկի ընտանիքը, բարեկամացել նրանց հետ։ Առաջին հանդիպմանը Երվանդի քույրը ցանկություն էր հայտնել, որ քահանան դառնա իր որդու, Քերո անունը կրող փոքրիկ Երվանդի կնքահայրը։ Երեք Երվանդների պատմությունը շարունակվում է։ Առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցում Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը մկրտում է Երվանդին, ինչպես պայմանավորվել էին քահանան Տեր Երվանդն է։ Ասում է, թեև այլ սանիկներ էլ ունեմ ու նրանց միջև տարբերություն դնելը ճիշտ չէ, բայց Երվանդի պարագան այլ է։ Սա պատիվ էր և ինձ համար, և իմ բալի համար, Երվանդիկի համար, որ արժանացանք այդ մեծ օրհնությանը։ Եվ Աստծուն խնդրենք ուշ կարողություն, որ ինչպես որ այս երկրորդ քայլն էր, որ իրականացավ, իրականություն դարձավ, հետագա ընթացքն էլ այսպես լավ ընթանա, որ կարողանամ արժանանալ այն մեծ, նաև մեծ պատվին, Ռոզամայրիկի որդու փոխարեն, որ կարողանամ քիչ թե շատ այդ բացը լրացնել։ Այս ամենի մեջ Աստծո նախախնամությունը կա, համոզված է ազատամարտիկի քույրը։ Ասում է, Տեր Երվանդն առաջին հանդիպումից հարազատ թված, այդքան բարի, այդքան նման եղբորս։ Ինձ թվում է, որ Երվանդի իմ եղբոր, Երվանդի հոգին այնտեղ շատ հպարտ է, շատ ուրախ է, որ իր Երվանդիկը ու Տեր Երվանդը միություն կազմեցին, ու իմ հոգին շատ խաղաղվեց։ Ես չգիտեմ, անկեղծ եմ ասում, այ եթե դուք տեսնեք նկարները, իրենք երեքով շատ նման են իրար։ Փոքրիկ Երվանդն իր նկատմամբ ուշադրությունից հուզվում է, խոսելուց հրաժարվում, բայց խոստանում է, նվեր ստացած Աստվածաշունչն անպայման կկարդա։ Լուսինե Ղարիբյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր։